Ղարաբաղցի սակրավորները մաքրում են տարիներ առաջ իրենց կողմից ականապատված տարածքները։ Սկսվել է Ֆիզուլու շրջանի ականազերծման աշխատանքները և արդեն իսկ գտնվել են մի քանի տասնյակ հակահրետանային չպայթած ականներ։ Ֆիզուլու տարածքում ականազերծում իրականացնելու հայտ է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի կառավարությունը։ Ուստի այստաչունի կրողնյակեցալ, այս տարածությունը մի քանի անգամ տովալ աբրատնի հազնուվալա, ուժը կրողնյակեցալ ու մինեքը մեր իմացած պեներավը մեր բանակնատիրել 93 թիվին։ Հալոթրաս բրիտանական կազմակերպությունը Լեռնային Ղարաբաղում արդեն 10 տարի է ականազերծման աշխատանքներ է իրականացնում և արդեն 1 տարի է, ինչ սկսել է ականազերծել նաև հարակից շրջանները։ Նախկինում դոնորները հրաժարվում էին այդ տարածքների ականազերծման համար գումարներ հատկացնել և միայն անցյալ տարի Ջուլի Բյորք հիմնադրամը Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքներում, այդ թվում և Ֆիզուլու ականազերծման համար գումարներ տրամադրեց։ Ֆիզուլին դատարկ ու կիսավեր քաղաք է, որտեղ բնակչություն գրեթե չկա, և այդ ականազերծվող տարածքները այդտեղ աշխատող բանվորների խոսքերով ծառայելու են ագրոկուլտուրաների համար։ Այսօր մաքրած է գնալ, կենդով մաքրեցին, գանք, ստեղի գմաքրում, ստեղի գանք, ի՞նչ, խողել, խողովը դեմ մշակույթը չէ, բոլորը մի բան գնելով առանցովի ոչ մանը չի ստանում։ 1995 թվականից մինչ այսօր Ղարաբաղի տարածքում ընդհանուր առմամբ արձանագրվել է ականների պայթման 254 դեպք, 328 մարդ զոհվել և վնասվածքներ են ստացել, ականազերծման ենթակա է ևս 1000 հեկտար տարածք, և Ղարաբաղում իր առաքելությունը դեռևս ավարտին չհասցրած Հալոթրաստ կազմակերպությունը ծանր կացության մեջ է հայտնվել։ Բրիտանական կառավարությունը կրճատել է այդ կազմակերպությանը տրվող գումարները, իսկ այդ նշանակում է, որ կրճատվելու է նաև սակրավորները և աշխատանքի ավարտն էլ երկարաձգվելու է։